Բարև բոլորին, ես Արսենն եմ եւ սա 3D Studio Max ծրագրի բազային կուրսի երկրորդ դասն է։ Մենք շարունակում ենք ծանոթանալ ծրագրի հետ, այնուհետև կանցնենք մոդելավորումը։ Եվ քանի որ ես անցած դասին ասեցի, գրեք կոմենտների մեջ ես որ տարբերակով անցնեմ այս ծրագիրը 2018-ով կամ 16-ով, ու այդ տարբերակ խոսքը կարող է հասկանալի չլինի, խոսքը գնա վերսիայի մասին։ Մենք սովոր ենք ծրագրերին ասել վերսիաներ։ Ամեն դեպքում, քանի որ արձագանք չեղավ 18-ով թե 16-ով, ես նախընտրում եմ 16-ը մի պարզ պատճառով, որտեղ ստեղ ինչ որ ակտիվացնում եմ, օրինակ այս գործիքը, հա, երբ որ ես ակտիվացնեմ, տեսեք դեղինով սենց զգում եմ, որ ինքը ակտիվ է, կամ ստեղ ինչ որ բան որ ակտիվացնում եմ։ 2018-ում ճիշտն ասած այնքան пассив այս գույները արած, որ ինձ թվում է ճիշտ կլինի հենց նույնիսկ սովորելու համար սովորել են տարբերակը, որ դուք նկատեք ձեր մոտ ինչա ակտիվացրած։ Անկախ ամեն ինչից, որ ես սովորեմ իր դեղին գույնին, ընդհանրապես դեղին գույնը ավելի նկատելի է աչքի համար ու ձեր մոտ էլ ոչ մի բան աչքից չի վրիպի նման տարբերակով։ Ինչևէ, ուրեմն տեղափոխվեցինք 2016 3D Studio Max եւ շարունակում ենք ուսումնասիրել իր գեոմետրիան։ Մինչև ֆորմաների հետ ծանոթանալը մի երկու խորհուրդ եմ ուզում ձեզ տամ։ Ուրեմն տեսեք, ձեր ցանկացած նոր ստեղծած օբյեկտ գույնով նախորդից տարբերվում է, ու դրանով սենց ստեղծվում է լիքը տարբեր գույնի երանգներ։ Ճիշտն ասած, ինձ խանգարում է այս խայտաբղետությունը, ես նախընտրում եմ ծավալները տեսնել մի գույնով, դրա համար ինչա ձեզ պետք անել։ Ձեզ պետք է այս գույնը, որ կա, ինքը համ create-ի մեջ կա, համ modify-ի կապ չունի, այս ձեր ծավալի գույնն է օբյեկտի, դուք կարող եք նույնիսկ արդեն ստեղծած օբյեկտին, հա, բացեք եւ ստեղից ինչ որ ուրիշ գույն տակ, բայց եթե չեք ուզում ամեն մեկը տարբեր գույնով ստեղծվի, ինչ եք անում, բացում եք, ընտրում եք մի հատ բաց երանգ, ես ձեզ խորհուրդ կտամ այս կապույտների բաց երանգներից մեկը ընտրեք, որպեսզի համ ցանցով լավ երևա, համ ձեր աչքը չհոգնացնի, ընտրելուց հետո անջատում եք assign random color-ը եւ սխում եք okay։ Եվ եթե սա ամեն ինչը ջնջեմ ու ստեղծեմ նորից օբյեկտներ, տեսեք իրանք միշտ ստեղծվելու են իմ դրած գույնով։ Դուք ցանկացած ժամանակ կարող եք փոխեք գույնը, որպեսզի ուրիշ գույն լինի, ուղղակի անջատած եք թողում այս assign random colors-ը։ Բացի դրանից, եթե ուշադրություն դարձնեք, ես ինչ օբյեկտ նշում եմ, իր կողքը սենց կապուտ վառ գույնով ցույց է տալի։ Այս սկզբի համար կարողա ձեզ օգնի, որ դուք տեսնեք ինչ եք նշում։ Իհարկե ես այդ տարբերակը նախընտրում եմ հետևյալ կերպ. F4-ը սխնում եմ եւ այն ինչը նշում եմ, ցանցը սպիտակում է եւ ես տենց զգում եմ ինչն եմ նշել, ինչը չէ։ Եթե F4-ը նշած չի, միակ ձևը, որ դուք կարող եք տարբերել օբյեկտը նշած է թե չէ, այդ այնա, որ իր կողքը հայտնվում է սենց գիծ։ Բնականաբար ձեր գիզմոն էլ է հայտնվում, այսինքն էս move գործիքի կոորդինատները, դրանից էլ կարող եք ենթադրել ինչն է նշած։ Ամեն դեպքում, եթե դուք ուզում եք անջատեք այս վառվռուն կապուտ գիծը, պետք է մտնեք customize, գակ preference, ստեղից ընտրում եք viewport, այ հեսա, եւ անջատում եք selection preview highlights, այսա, անջատում եք, սխում եք okay ու վերանում է ձեր այդ կապուտ գիծը։ Ես սենց եմ սովոր աշխատելու, դուք կարող եք այդ միացրած թողեք։ Ես F4-ը երբ որ սխմում եմ, այն ինչը սպիտակում է, միանգամից զգում եմ, որ ինքը նշած է։ Եվ այսօր ես ավելի մանրամասը կանադառնամ ինչ կա ստեղ եւ ոնց են իրանց փոփոխում, այսինքն ծանոթացնեմ ձեզ իրանց պարամետրերի հետ։ Ընդհանուր առմամբ բոլորը ինչ դուք ստեղ որ նշեք, իրա ներքևում համապատասխան պարամետրեր են հայտնվում, բայց ստեղից ինչ որ բան փոխել իմաստ չունի, ցանկալիա հետո դուք փոխեք, որտեվ տեղադրելուց սենց թենես դուք այդ չափերը ընթացքում ստեղծում եք տեղադրման։ Վերցնենք բոքսը եւ տեղադրենք top task-ի վրա, սկզբից սխմած պահում ենք, հիմքն ենք դնում, թողում ենք click-ը, բարձրացնում ենք վերև, մի հատ ենք click անում process-ը դադարեցնում ենք եւ right click-ով անջատում ենք ակտիվացրած մեր բոքսը։ Հետո նշում ենք պերսպեկտիվա, բացում ենք ամբողջ էկրանով ու տեսնում ենք ինչ ենք սարքել։ Սկզբի համար ես խորհուրդ կտամ բնավորություն սարքեք, ինչ տեղադրում եք, տեղադրելուց հետո ակտիվացնեք select and move-ը։ Իդեպ այսօր արդեն կարամ ասեմ այս գործիքների հոդքերը, ուրեմն keyboard-ի վրա W-ն դա select and move-ն է ակտիվացնում, in ակտիվացնում rotate-ը, R-ը scale-ը։
դուք կարաք սենց միանգամից keyboard-ի վրայից փոխեք, ոնց ես էլի անցած դասին ասեցի, ինչքան շատ օգտագործեք հոդքեր, այդքան ձեր աշխատանքը ավելի արագ տեղի կունենա, հա, պետք չի ամնակամ գալ, նշել եւ այլն եւ այլն։ Երկրորդ տեղը իհարկե ես ամեն ինչը ակտիվացնելու համար, որը ինձ մոտ էլ է բնավորություն այդ տարբերակը օգտագործելու, չնայած չի ասի, որ այդ ամենա արագ տարբերակն է, դա երբ որ դուք ուղղակի right click եք անում ու ստեղ հենց միանգամից այս երեքը տեսնում եք, move, rotate, scale, եթե ինչ-որ բան նշած կամ նշած շատ չի, ինքան անկախ դրանից աշխատում է։ Տեսեք, թե կուզ նշած չլինի, ես այստեղ right click անեմ, ընտրեմ move-ը, այնտեղ կակտիվանա move-ը, right click անեմ, ընտրեմ select-ը, կակտիվանա select-ը։ Գործանելուց էլ, եթե դուք օրինակ sense նշել եք, ուզում եք ինչ-որ մի բան քաշեք, կարա կամ W տառը սխմեք, ակտիվացնեք ես, կամ right click անեք, սխմեք move-ը։ Իմ մոտ բնավորությունը, ոնց ասացի, մեկ-մեկ sense եմ անում, բայց դուք աշխատեք keyboard-ով անել, հա, W E R S 3 կոճակով իրանց աշխատեք, գործացեք։ Ամեն դեպքում, հա, ինչը որ ուզում էի ասեի, W-ն ընտրում ենք select and move-ը եւ ստեղ սարքեք ամեն ինչը 0, որպեսզի ձեր օբյեկտը գա ձեր կոորդինատային առանցքի կենտրոնում կանգնի։ Այդ ձեզ հնարավորություն է տալու շատ հեշտ դասավորել, եթե ինչ-որ սիմետրիկ կառուցվածք ունեք, աջ ձախ կամ հետ առաջ, եթե ձեր կենտրոնական օբյեկտը հավաքված է ձեր կոորդինատային համակարգի կենտրոնով, շատ հեշտ է լինում աշխատել ու հավասար դասավորել այդ ամեն ինչը։ Դրա համար ինչ վերցնում եք, բերում դնում եք ստեղ, select and move-ը ընտրեք եւ իր կոորդինատներ օբյեկտի դրեք 0։ Բնականաբար ինչ վերցնում ենք, դնում ենք top-ի վրա։ Այնուհետև տեղադրելուց հետո գալիս եք, արդեն ընտրում եք ստեղից modify, այլ create-ում գործ չունենք, create-ում սարքեցինք, եւ ստեղ մենք տեսնում ենք իր պարամետրերը, եկեք հավասար թվեր դնենք 50 50 50։ Ինչ կապված է թվերի հետ, մի հատ սենց հեշտ տարբերակ ձեզ առաջարկեմ, շատերի համար անհասկանալի է այս ինչ միավոր է, հա, միլիմետր է, մետր է, սանտիմետր է, բայց ի սկզբանե 3D Studio Max-ում այս ամեն ինչը աշխատում է սանտիմետրով։ Իհարկե պետք է մի հատ ստուգելու, համոզվելու, արդյոք այս ամեն ինչը սանտիմետրով աշխատում թե չէ։ Համոզվելու համար դուք գալիս եք գլխավոր մենյուից, մտնում եք Customize, բացում եք Unit Setup-ը, ստեղ հեսա Unit Setup, սենց մի հատ տող է բացում, ստեղ ամենաառաջինը ստուգեք այսա, System Unit Setup, պետք է ձեր մոտ ստեղ դրած լինի 1-ը հավասար է սանտիմետրի, այս ձեր ընդհանուր բոլոր չափման միավորի ձևն է, թե ինքը ոնց է աշխատելու։ Եթե տեսնում եք ձեր մոտ դրած է միլիմետր կամ ինչ-որ ուրիշ բան, ասենք ինչ կամ fit, անպայման փոխեք, դրեք սանտիմետր, որովհետև հետագայում ձեր կամերայի աշխատանքը, լույսի աշխատանքը կարա ուրիշ ձև տեղի ունենա, որոշ բաներ ավելի սխալ ցուստա, դրա համար միշտ ամենասկզբից համոզվեք, որ ձեր մոտ 1-ը հավասար է սանտիմետրի։ Ստեղ սխում եք OK, ստեղ ուրեմն կարակ դուք դնեք ոնց ինքը ցույց տա, օրինակ սխում եք մետրիկ եւ ստեղ էլի ձեզ առաջարկում է սանտիմետր, եթե ես սենց OK սխմեմ, տեսեք ես 50-ի կողքը հայտնվում է սանտիմետր, նույնիսկ եթե ինչ-որ մի բան տեղաշարժում, ստեղ էլ տեսեք գրած է Y առանցքով մինուս այսքան սանտիմետր, բայց իմաց չկա այս սանտիմետրերը ստեղ թողել, քանի որ ավելորդ տեղ ա զբաղացնում ու ձեր աչքն էլ կարա խառնվի այս ամեն ինչի մեջ, ես խորհուրդ կտամ նույն այս unit setup-ի մեջ ստեղ թողեք նենց ոնց որ կա, այսինքն generic units, մենակ համոզվեք, որ ստեղ է ձեր մոտ 1-ը հավասար սանտիմետրի, ստեղ թողեք սենց ու ձեր մոտ պարզ է այս ամեն ինչը լինելու է սանտիմետրով, այսինքն դուք ինչ թիվ տեսնում եք կախված չափերի կամ կոորդինատների հետ, իմացեք դա սանտիմետր է ու հեչ պարտադիր չի ստեղ կողքը գրած լինի այդ սմ-ն։ Այդը տենց մեր համար ուրեմն դա հասկացանք։ Ուրեմն ցանկացած օբյեկտ, ոնց արդեն ասեցի, ունի իր պարամետրերը, մենք չափերը նայեցինք, բացի չափերից բոլոր օբյեկտները ունեն սեգմենտներ, լայնության, երկարության եւ բարձրության սեգմենտ։ Այդ սեգմենտները տեսնելու համար, եթե դուք պերսպեկտիվայի վրա եք, սխում եք F4, ձեր մոտ այսպես կակտիվանա այս գծերը, ու դուք կարող եք փոխել ձեր նշած օբյեկտի սեգմենտները ու տեսնել ինչա իրանից այդ ամեն ինչը ներկայացնում։ Եթե դուք կառուցել եք sense մի հատ օբյեկտ ու ձեզ էլ ոչինչ պետք չի, ուղղակի խորանարդա պետք, իմաց չկա, դուք ստեղ ավելացնեք
սեգմենտներ։ Այս սեգմենտները ավելացվում են այն դեպքում, երբ որ օբյեկտի վրա կատարում են որոշակի դեֆորմացիա, իսկ դեֆորմացիաները անպայման տեղի են ունենում, երբ որ ձեր հարթության վրա կան սեգմենտներ։ Օրինակ, մի հատ երկար ձող սարքենք սրանից, եկեք ստեղ դնենք 20-20, բարձրությունը օրինակ 100, եւ ուզենանք այդ ձողը կորացնենք։ Եթե մենք չունենանք սեգմենտներ, օրինակ այհենց սենց իրա նախնական տեսքն է, մենք կարանք լրացուցիչ գործիքներ կիրառենք մեր օբյեկտի վրա, հենց կորացնելու գործիքը ստեղից էլ կարանք բերենք։ Ուրեմն տեսեք, այս modify list-ը սա ձեր տարբեր տեսակի լրացուցիչ գործիքների ցանկն է բացում։ Օրինակ ստեղից ընտրում ենք band-ը, կորացնել, եւ փորձում ենք ստեղ իրան կորացնել։ Հիմա տեսեք, գործիքի ընդհանուր կառուցվածքի վրա ցույց է տալիս այս օրանջ գծերով իր կորացնող հմտությունը, բայց մենք դա չենք կարող տեսնել, որտեվ չունենք սեգմենտներ։ Սա ընդհանուր բոլոր եռաչափ գրաֆիկայի հիմքն է, ցանկացած ֆորմայի կորություն լինում է ստանալ, երբ որ դուք ունեք այդ սեգմենտները։ Հիմա ես ես բենդ գրածի ներքև որիչն եմ նորից ընտրեմ բոքսը, ինձ մոտ ցույց կտա բոքսի պարամետրերը, եւ այստեղ իրա բարձրության սեգմենտները որ շատացնեմ, տեսեք, օրինակ ստեղ դնեմ 20, վերադառնամ բենդ գործիքի վրա, ու ստեղ արդեն ես իրան շարժելուց արդեն այդ խնդիրը չեմ ունենա։ Ինչքան իմ մոտ շատ լինեն այս սեգմենտները, այդքան ավելի հարթ ես կարող եմ իրան այսենց պտտել։ Ստեղ դնենք 180 աստիճան։ Հիմա տեսեք, sense ֆորմա ստանալու համար, եթե մոտավոր ուզում ենք հասկանալ ինչքան սեգմենտ է մեզ պետք բոքսի բարձրության վրա դնել, կարող եք զուտ ձեր աչքով նայել, նույնիսկ կարող եք F4-ը սխմել, որպեսզի այն գծերին չխափնվեք, ու sense շատացնեք այնքան, որ արդեն չնկատեք իր անկյունները։ Օրինակ 20, ու եկեք ստեղ 25 դնենք։ 25-ը արդեն նորմալ է։ Իհարկե կախված նաև թե ինչ հեռավորությունից եք դուք իրան վերջնական օգտագործելու, եթե sense հեռավորության վրա, բնականաբար ձեզ 20-ն էլ կամ թեկուզ 15-ն էլ կարողա հերիքի, որտեվ դուք չեք նկատելու, եթե շատ մոտիկից իրան sense ցույց տակ, բնականաբար էս արդեն կերևա ու էլի իրան պետքա sense նշենք, իջնենք իրա բոքսի մեջ, ստեղ դնենք 30, որպեսզի այդ ամենը նկատելի չլինի։ F4-ով դուք կարաք սխմեք ու իր կառուցման ցանցը տեսնեք։ Ես հիմա կօգտագործեմ մի քանի տարբեր դեֆորմացնող մոդիֆիկատորներ եւ կտեսնենք ինչ ազդեցություն ունի մնացած սեգմենտները, որտեւ ես այդտեղ մենակ շատացրեցի իր բարձրության սեգմենտը։ Եկեք այս բենդը ջնջենք, ես մեր նոր դրած գործիքը, իրան ջնջելը շատ հեշտ է, նշում եք իր վրա ու այդտեղ սխում եք remove modifier from the task, ինքը տենց ջնջվում է ու վերադառնում է ձեր նախքին տեսքը։ Օրինակ դնեմ noise-ը, ինքը բոլոր ուղղություններով կարմա դեֆորմացնի ձեր օբյեկտը, ստեղ ես կարամ հավասարակողմ խորանարդ սարքեմ եւ ստեղ փորձեմ փոփոխություն անեմ noise-ով։ Ես իհարկե ես ամենը մանրամասը ձեզ ցույց կտամ այս դեֆորմացնող մոդիֆիկատորները։ Ես հիմա ավելի շատ ուզում եմ ցույց տամ իմաստը այս սեգմենտների ու բոլոր օբյեկտների մոտ նայենք ինչ տեսակ սեգմենտներ կա։ Հետո նոր մանրամասը ես կանադառնամ այս ամեն ինչին, այնց որ հիմա եթե ինչ-որ մի բան ասենց արագ թռնում եմ ու չեմ բացատրում, որ ինչի համար է, պետք չի խառնվել, մենք հələ այդ ամեն ինչին կհասնենք։ Ստեղ օրինակ դնեմ ամեն առանցքի վրա թույլատրելի ինչ-որ սահման ու փորձեմ իրան դեֆորմացնել։ Հիմա տեսեք, ընդհանուր դեֆորմացիա տեղի ունենում այն հատվածների վրա, որտեղ ես ունեմ սեգմենտներ։ Տեսեք այս վերևի հարթությունը, ընդհանրապես, եթե այս անկյունից նայենք, ստեղ մեզ մոտ դեֆորմացիա չկա, բայց այս օրանջ գծով ցույց է տալիս, որ պետքա լինի ինչ-որ դեֆորմացիա։ Ստեղ հիմա այս բոլոր առանցքների վրա դնեմ 50 սեգմենտ ու տեսեք միանգամից դեֆորմացիան արդեն սկսեց աշխատել։ Այ հեսա։ Եթե ինչ-որ առանցքով հանեմ, այդ առանցքի դեֆորմացիան կվերանա։ Տեսեք որտեղ սեգմենտ կա, այդտեղ հանում։ Մի խոսքով, սեգմենտները շատ կարևոր են նման դեֆորմացիաների համար։ Մենք հələ կանրադառնանք այս մոդիֆիկատորներին, ես հիմա ես կջնջեմ եւ կգանք շարունակենք մեր ստանդարտ օբյեկտները նայել։ Ուրեմն box-ը արդեն հասկացանք, եկեք դնենք կոնը,
ստեղելի տեղադրում ենք կոնը, բնականաբար գալիս եմ create, տեղադրում եմ կոնը, հետո գալիս եմ modify եւ սկսում եմ փոփոխել կոնի պարամետրերը։ Եթե ձեր մոտ ոչինչ չկա նշած, modify-ում ձեր մոտ ոչինչ չի լինի։ Պետք է ինչ-որ օբյեկտ նշած լինի, որ դուք տեսնեք այդ օբյեկտի փոփոխվող պարամետրերը։ Հիմա ես կնշեմ կոնը, ստեղ կհայտնվի, տեսեք, կոնի պարամետրերը։ Կնշեմ box-ը, ցույց կտա box-ինը։ Չնշեմ ոչինչ, ոչինչ էլ ցույց չի տա։ Ինչ է Յանիս ներկայացնում կոնը։ Ուրեմն կոն ունի փոփոխելու իր հիմքի շրջանը, գագաթինը, դուք կարող եք իրան փակ պահեք sense կամ բաց, ավելի այնպես բութանկյուն, եթե հավասար դնեք այս երկուսը, բնականաբար ձեր մոտ կլինի ցիլինդր։ Մենք ցիլինդր ունենք, մեզ ցիլինդր պետք չի, առանձին այնտեղ կա, մեզ պետքա կոն, ուստեղ դնում ենք հիմքը 30, ստորոտը 0, ինքը դառնում է կոն։ Բարձրությունը կոնի կարող ենք փոփոխել, սեգմենտներ ունի կոնը, բնականաբար էլի նույն ձև մենք կարող ենք ավելացնել սեգմենտները եւ օգտագործենք օրինակ band modifier-ը ու իրան sense շարժենք։ Ուլուլուլուլուլու միշտ առաջի դասերին, որ ես sense ցույց եմ տալի ուսանողներին, չի գիտես խի սաղ ծիծաղում եւ ինչ որ բան է իրանց հիշացնում sense։ Լավ, ինչ որ այա, այս իրա բարձրության սեգմենտներն են, շրջանաձև սեգմենտները ստեղ մեր մոտ այստեղ են գտնվում, նույնիսկ եթե սենց քչացնենք, տեսեք, դարավ հնգանկյուն, սենց էլ քարանկյուն բուրգ, կարանք միանգամից Եգիպտոսի բուրգերը սարքենք։ Բացի դրանից այն ֆորմաները, որոնք ձեր մոտ ունեն կորություն, եթե ստեղ նկատեք, մի քիչ գույնով տարօրինակ է թվում, չեք զգում ծավալը, որովհետև ինքը ի սկզբանե եղել է կոն, ու բոլոր օբյեկտները, որոնք ունեն կորություններ, օրինակ եթե ստեղ նայենք հիմա սֆերան, հա, վերցնեմ, ստեղ դնեմ սֆերա, right click-ով դադարացնենք process-ը, մտնենք modify, եւ քանի որ մեր մոտ նշած արդեն սֆերան, ստեղ ցույց կտա հենց սֆերայի պարամետրերը։ Ուրեմն տեսեք, սֆերան նույնպես ունի սեգմենտներ, կարանք F4-ը սխմենք, տեսնենք այդ ինչ հայրանից ներկայացնում, եւ ես հենց քչացնելով արդեն կբերեմ ինչ որ մինիմալ տեսքի։ Բայց ուշադրություն դարձրեք, ստեղ կա սենց մի հատ smooth, եթե ես F4-ը անջատեմ, ու սենց չնայեմ եզրերին, ես չեմ նկատի, որ ինքը ունի քիչ մակեր էս։ Եթե smooth-ը անջատում եք core օբյեկտների վրա, տեսեք, ձեզ մոտ սենց F4-ը հանեմ, ձեզ մոտ sense սախ պոլիգոնները, պոլիգոն կոչվում է այս քառակուսի հատվածը օբյեկտի վրա, բոլոր ձեր պոլիգոնները մի խոսքով այս sense ակնհայտ կերևան։ Նույնն էլ ստեղ, օրինակ ունենք այսքան սեգմենտ, եթե smooth-ը անջատեմ, տեսեք, ի մոտ sense սախ նիստերը կերևան։ Ինչի համար է ես արած, որպեսզի դուք կարողանաք օգտագործել քիչ քանակի սեգմենտներ, բայց ունենաք ամբողջական հարթ մակեր։ Օրինակ սֆերայի դեպքում, երբ որ ինքը ի սկզբանե այդտեղ 32-ա դրած, եթե այդ smooth-ը չլիներ, դուք հարթ գունդ չեիք տեսնի։ Մենակ այդ smooth-ի պատճառով է, որ դուք իրան սենց կարաք հարթ տեսնեք։ Սենց օբյեկտները չունեն այդ պարամետր, որտեղ իրանք կորություններ չունեն, ձեզ դա պետք էլ չի, իսկ բոլոր այս տեսակ կոր օբյեկտները կապչունի շրջանաձև կլինի, գնդաձև կլինի, իրանք ունեն այդ smooth պարամետրը, այդ իմացեք։ Սֆերայի դեպքում ինքը շատ պարամետր ստեղ չունի, մի հատ ռադիուս ունի, իր չափն է փոփոխում, սեգմենտները parza, smooth-ը parza, դուք կարող եք կիսա գունդ օգտագործեք, այս հեմիսֆերի տոկոսը երբ որ բարձացնեք, մեկի դեպքում parza ընդհանրապես չկա, իսկ 0.5-ը դա իր կեսն է։ Նեսա տեսեք, ստեղ եթե դնեմ գետնին, ավելի ճիշտ էս պարամետրը, հա, z-ը սարքեմ 0, ինքը կենտրոնով կհավասարվի գետին ու կունենանք սենց կիսա սֆերա։ Այդ այս հեմիսֆեր պարամետրն է։ Եթե ձեզ պետքա իր կեսը օգտագործեք ոչ թե այս ձևով, այլ ոնց որ կտրած ձմեր ու կամ նարինջ, ստեղ կարող եք ակտիվացնել slide on պարամետրը եւ փոխեք այսա slice from
Այ այսինքն դուք այս պարամետրը որ sense փոփոխեք կտեսնեք։ Ինքը անկյունները va ցույց տալիս, եթե վերցնենք 180 աստիճան, ինքը կլինի կեսը, նույն ձևով կարող ենք այս դնել sense շրջել ունենալ կիսասֆերա, բայց իրա իմաստը ոչ թե 180 աստիճանով օգտագործելն է, այլ ինչ որ այս տեսակ ֆորմաներ որ կարողanak ստանալ։ Այս մյուսն էլ slice tone հակառակ մասից անում, տարբերություն չկա մեծ հաշվով դուք ոնց է տամ ինչը կստանաք։ Այս նույն պարամետրից կան նաև կոնի մոտ, տեսեք ստեղ կա slice on, ակտիվացնում եք, դուք կարող եք սենց ինչ-որ տարբերակ իրանից օգտագործել։ Ստեղ hemisphere-ն էլ եթե հետ աշխատացնեմ սֆերայի դեպքում 0.5 ինձ մոտ սենց բանկ ստացվի։ Եկեք տեսնենք էլ ինչ ունենք, բոքսը, կոնը, նայեցինք սֆերան, գեոսֆերան։ Գեոսֆերան ինքը տեսքից նույն սֆերան է, միակ տարբերությունը սովորական սֆերայի նկատմամբ, եկեք այս սովորական սֆերային հանգիստ թողենք ոնց որ ինքը կար, այսինքն տեսեք տեսքից իրանք երկուսն էլ նույն սֆերաներն են, բայց սեգմենտների կառուցվածքը ուրիշ է։ Ստեղ քառանկյուն պոլիգոններով է, ստեղ երանկյուն։ Եթե մենք սեգմենտների քանակը քչացնենք, ինքը մի քիչ ուրիշ տեսք է ընդունում, ստեղ smooth-ը անջատենք, ստեղ էլ օրինակ ինչ էր, հա 1.6 սեգմենտը, ստեղ իրան համարժեք երևի սա կլինի, էլի smooth-ը անջատեմ, այս երկու օբյեկտը նշեմ, սխտում եմ alt q, այս հիշում եք, չէ, ինչ անում, պահում է այն բոլոր օբյեկտները, որը չեմ նշել, եւ թողում է իմ նշածները, այս ինձ ստեղծում է հարմար պայմաններ, որ ես կարողանամ նայեմ ինչա ստեղ կատարվում, նայելուց հետո բնականաբար անջատում եք isolate selection toggle-ը, հետա գալիս ձեր օբյեկտները։ Քանի որ ես ուզում եմ այս երկուսը նայել իրար հետ համեմատե եւ չէի ուզում խանգարեն այս մնացածը, ես այս երկուսը իրար հետ նշում եմ։ Իդեպ նշելուց ասեմ, եթե դուք ուզում եք իրար հետ նշեք, այսինքն ինչ որ բան նշել եք եւ գումարեք մյուսը, ինտուիտիվ ինքը նույն ձևով է, ոնց որ դուք ձեր Windows-ի մեջ ցանկացած folder-ի սկսում եք ֆայլեր տարբեր նշել, control-ը սխմած պահում եք, ինչի վրա click եք անում, ձեր նշածները միանում է իրար։ Աստեղ էլ մի բան նշեցիք, սխմած պահում եք control-ը, նշում եք երկրորդը եւ այդ երկուսը իրար հետ, այսինքն արդեն նշված կարա լինի։ Աստեղ սխում ենք alt q, որպեսզի իզոլացնենք իրանց եւ համեմատենք իրար նկատմամբ, կարող ենք սենց մոտիկել բերենք իրար եւ տեսնենք հիմքով ինչով են իրանք իրանցից տարբերվում։ Բնականաբար տարբերությունը տեսանք։ Եթե սեգմենտները շատ են, օրինակ ստեղ էլ դնենք 32 smooth-ը միացնենք, ստեղ էլ դնենք 32, թե սա համար 32-ը շատ էր, օ, շատ էր։ Իսկ սկզբանը ինքը երևի 5 կամ 6 է դրած։ Մի խոսքով smooth-ը միացնեմ, F4-ը անջատեմ, որպեսզի չտենան կառուցման գծերը, իրանք երկուսն էլ նույն բանն են։ Ստեղ էլի hemisphere կարող եք կիսատ վերցնել եւ այլն եւ այլն։ Հիմա եկեք վերադառնանք մեր օբյեկտներին ու շարունակենք տնել ինչ կա ստանդարտ պրիմիտիվ խմբի մեջ։ Ուրեմն cylinder ունենք, էլի top-ի վրա դնում եմ, բարձրությունը արեցի բրծա, right click-ով անջատում եմ, գալիս եմ ստեղ, չեք մոռացել, չէ, alt w-ն է սենց պատուհանների մեջ փոխում։ Իհարկե իմ մոտ տենց բնավորություն է, ես ստեղ գործանելուց հետո մի հատ alt w-ն անում, right click եմ անում, top-ի վրա նորից եմ անում alt w, բայց դες առաջի դասին ասեցի, կարակ միանգամից այս պերսպեկտիվայի ժամանակ սխմեք տետարը ու ձեր մոտ ուղակի ցույց կտա top-ից, հա, սխմեք pen ցույց կտա պերսպեկտիվայից։ Փորձեք հենց, քանի որ նոր եք այս ամեն ինչը սովորում, միանգամից հոդքերով աշխատացնել։ Ինչևէ, ինչ կար ստեղ մեզ մոտ ցիլինդրի պարամետրերի մեջ։ Բնականաբար ինքը ունի ռադիուս, ունի բարձրության պարամետրերը, ունի բարձրության սեգմենտներ, եթե ուզում եք իրան ինչ որ դեֆորմացիա տակ, օրինակ բենդով, ունի այս վերևի հատվածի սեգմենտները շատացնելու հնարավորություն, եթե էլի համապատասխան դեֆորմացիայի կանելու կորացնելու է կես մասը, բնականաբար ձեզ պետք են սեգմենտներ։ Եվ ունի այս ընդհանուր իր սայդսերը, այսինքն շրջանի սեգմենտները, որը էլի կարա քիչ
դնեք ու ստանաք ինչ-որ sense forma, եթե sense forma եք ուզում օգտագործեք, բնականաբար պետք է smooth-ը անջատեք, որ ձեր մոտ լինի sense 6 անկյուն, կարող է ինչ-որ պտուտակ եք ուզում սարքեք, bold-ն է դա, հա, պտուտակը, թե գայկեն է, կարևոր չի, լավ, կարող է մենք հասկանում ենք իրար, հա, bold կամ գայկա, իհարկե մեջ անցկա պետք անել գայկայի դեպքում, կարծեմ ես գայկան է, պտուտակ, կլուչին ինչ էին ասում, պտուտակահան, լավ, ինչ-որ է, իհարկե սենց մի հատ կարևոր բան ասեմ ձեզ, եթե ձեզ պետք են այս սեգմենտները ինչ-որ դեֆորմացիայի համար, պետք չէ իրան թողել շատ քանակով, որովհետև եթե դուք ամեն ինչի վրա թողեք ավելորդ սեգմենտների քանակ, ու ինչ-որ ժամանակ հետո, երբ որ շատանան ձեր օբյեկտները, ընդհանուր ձեր 3D Max-ի սցենան ծանրանալու է, դրա համար եթե պետք չէ ընդհանուր հանեք այս ամեն ինչը, այս մեզ պետք էր 6, օրինակ այս բարձրության սեգմենտները մեզ պետք չէր, եթե այս մեր վերջնական ֆորման է, ու իրան օգտագործեք sense, թող ինքը թեթև լինի, բացի այն, երբ որ դուք F3-ը սխմեք, ձեր մոտ sense ավելի բարձր ցույց կտա ցանցը ու կարողանաք իր մեջով նայեք մնացած օբյեկտներին, եթե սեգմենտները շատ է շատանում, օրինակ sense, ինքը ձեզ կխանգարի, տեսնեք ինչա կատարվում ուրիշ տեղերը, իհարկե տարբեր տեսքերից կարող եք ընտրել, տեսնել որ տեսքն է հարմար, որ կոնկրետ ինչ-որ գործողություն անեք, բայց ամեն դեպքում այդ չի նշանակում, որ պետքա ձեր մոտ ավել լինեն այս սեգմենտները, ուրեմն հանեցինք այս ամեն ինչեն, թողենք իրա ցիլինդրի տեսքով, ստեղ կդնեմ 32, smooth-ը կմիացնեմ, որպեսզի sense կորանա, եւ նայենք հաջորդը, tube, այս YouTube-ի tube-ն է, tube այդ խողովակն է, հայերեն ասած տրուբան, եկեք տեսնենք ինչ պարամետրեր կա խողովակի մեջ, բնականաբար ինքը կոր մակերես ունի, ստեղելի ունի smooth, եթե F4-ը անջատենք, տեսեք smooth-ը միացնենք, անջատենք, կզգանք, որ հարթանում է կոր մասերը, ունի բոլորի նման բարձրության պարամետր, ռադիուսները կարող եք փոխել, մեկը արտաքին ռադիուսն է, մեկը ներքին, դրանով կարող եք ձեր պատի հաստությունը ընտրեք, այսինքն դնեք բարակ խողովակ, ռադիուս համար 2-ը փոքրացնեք ու ունենաք սենց բարակ պատով փոքր խողովակ, կամ ունենաք մեծ խողովակ փոքր անցկով, բնականաբար ստեղ կա slice-on, դուք կարող եք սենց կեսը վերցնել կամ ինչքան որ ձեզ պետք է, և օգտագործեք որտեղ որ ձեզ հարմար է, ուրեմն հաջորդը torus, հոպ սխալ բան արեցի, մի հատ դնում ենք, թողում ենք mouse-ը, հետո վերև ներքև շարժելով իր հաստությունն ենք ընտրում ու աջու ձախ վերև ներքև երկու դեպքում էլ աշխատում է, մի հատ click ենք անում, հետո right click, որ ստեղից իրան անջատենք, փոխում ենք modify, ես հիմա առաջ ես երկու դասին միշտ կասեմ, որ ձեր մոտ fix-ը, որտեվ եթե մորանակ սա խառնելու եք իրար, անպայման հիշեք, create-ից ինչ-որ մի բան, որ սարքում եք, սարքելուց հետո անմիջապես եկեք modify ու նշեք ձեր օբյեկտը, կամ եթե ձեր չեք տվել ոչ մի բան, ինքը sense tenens դա էլ նշած լինելու է, որպեսի ստեղ տեսնեք իր փոփոխությունները, create-ի մեջ ոչինչ չենք փոխում, create-ի մեջ ստեղծում ենք, modify-ի մեջ փոփոխում, ուրեմն ինչ կա ստեղ, էլի երկու հատ ռադիուս ունի, մեկը ընդհանուր իր ռադիուսն է, պահպանելով նույն հաստությունը մեր տորուսի, երկրորդը արդեն փոխում է տորուսի հաստությունը, այս rotation-ը ուղակի սեգմենտներն է իր մեջ պտտաստում, եթե ձեր մոտ շատ սեգմենտ է դրած, այդ պարամետրը դառնա անիմաստ, որտեվ եթե F4-ը սխմեմ ու ստեղ rotate անեմ, դուք համարյա ոչ բան չեք նկատի, ու ինչ-որ նկատում ա, որ ինչ-որ տնգրտում ա, բան ա փոխվում, բայց զուտ ուղակի նկատելու համար ա, ինքը վիզուալ իրա տեսքը չի փոխում, տեսքը կարա փոխի, երբ որ դուք անջատում եք իրա smooth-ը, ստեղ տեսեք smooth-ը մի քանի ձև ա մեզ առաջարկում, եթե մնացած օբյեկտների մոտ ուղակի մի հատ smooth կար անջատում էիք ու sensor լինում, ստեղ կա smooth-ի տարբերակներ, ուրեմն այս non-ը ընդհանրապես անջատում է բոլոր տեսակի smooth-երը, բայց դուք կարող եք դնել size և տեսեք ընդհանուր շրջանաձև իրար ձուլեց, բայց իր այս հաստության
սեգմենտները իրար ձուլած չի։ Այս մյուսը անում է հակառակը։ Տեսեք, հաստության ուղղության վրա սեգմենտները կա, բայց ընդհանուր երկարության շրջաններինը չկա։ Այդ եթե քիչ սեգմենտով ուզում եք ինչ-որ մի բան ստանալ, օրինակ, եթե ստեղ դնենք 5, հա, տեսեք, sense ֆորմա կարող ենք իրանից ստանալ։ Այս դեպքում մեր մոտ կարևոր է ինքը sense կլինի, օրինակ, հա, պարզ նան դնենք ամեն ձև կանջատի իրարից պոլիգոնները, բայց մի խոսքով ունենք sense հնարավորություններ։ Հիմա եկեք հետ բերենք, մի քիչ շատացնենք սեգմենտները, F4-ը սխմած պահում եք, որպիսի ոչ թե սխմած պահում եք, այլ մի հատ սխմում եք, որ ձեզ ցանցով ցույց տա, եւ ստե դնենք alt, ով ընդհանուր ինքը ցույց տա hard։ Հա, ինքը նույն ձև էլի slice ունի, կարող եք կեսը վերցնել իրա, մի խոսքով, եկեք տեսնենք էլ ինչ մնաց այնտեղ մեզ մոտ։ Պիրամիդան հենց խոսքը արդեն հուշում է ինչ հայրանից ներկայացնում, կարամ ստեղ cancel անեմ, sense սարքեմ, որ տեսնենք, հա, ոնց է ստեղծվում ինքը։ Հիմքն եք սկզբից սարքում, սխմած պահելով մաուսի կոճակը, հետո թողում եք բարձրությունն եք արդեն որոշում, մի հատ click եք անում, անջատվում է, right click եք անում, ստեղից է անջատվում։ Մի անգամից գալիս եք modify ու տեսնում եք իր պարամետրերը, քանի որ ցանկացած օբյեկտ ստեղծելուց հետո ինքը մնում է ակտիվ։ Ստեղ կորություն չունի այս ֆորման, դրա համար smooth-ը մենք չենք տեսնում, մենք կարող ենք տեսնել ուղղակի հիմքի փոփոխման պարամետրերը եւ բարձրության, բնականաբար ամեն ուղղության վրա ինքը ունի սեգմենտներ, եթե մենք ուզում ենք իրանց օգտագործենք։ Այս էլ sense, այնտեղ ինչ մնաց մեզ մոտ, ես նայեցինք, tipot-ը, սա պատրաստի օբյեկտ է, իրան օգտագործել լուրջ գործերի մեջ իմաստ չունի, ինքը ուղղակի փորձնական դրած է բարդ ֆորմայով օբյեկտ, որպեսզի դուք իր վրա կարողանաք տեստել տարբեր բաներ, նույնիսկ երբ որ լուսավորություն են տեստավորում, եթե հարմար օբյեկտ չկա, դնում են ուղղակի թեյնիկը, որտեղ ինքը ունի հատվող մասեր, տարբեր հաստության ֆորմաներ, բարակ մասեր, հաստ մասեր ու ինքը ընդհանուր առմամբ շատ հարմար է տարբեր էքսպերիմենտների համար։ Կարելի ասել մեր լաբորատորիայի մկնիկն է, որի վրա կարող ենք անել էքսպերիմենտներ։ Ինքը ունի ուղղակի սեգմենտներ, չափը կարող եք որոշել, ստեղ մի հատ չափի պարամետր է ռադիուս, եւ կարող եք մարմնի տարբեր հատվածներ անջատեք կամ միացնեք, օրինակ բոդին ընդհանուր մարմինն է, կարող եք պահել, եթե ձեզ պետքա, սա ուրեմն բռնակն է, այս քիթն է, այս էլ կափարիչն է, եթե ասենց ուղղակի աման եք ուզում օգտագործեք, պարզա կարաք սա հանեք, ստեղ սեգմենտները մի քիչ շատացնեմ, որ կորությունները նորմալ ձեզ ցույց տան ու կունենաք ասենց ինչ-որ աման։ Բացի դրանից իրա վրա շատ հեշտ է լինում տեստել տարբեր մոդիֆայերեր, օրինակ ստեղ մի բան դնենք ու ասենց կարանք տեսնենք ոնց է աշխատում մեր taper modifier-ը, բայց եկեք modifier-ին մի քիչ ուշ անդրադառնանք, ես alt q-ով hide-ը արել, այսինքն իզոլացրել է, այստեղ սխտում եմ էլ isolate selection toggle-ը, որպեսի հետ գա իմ մոտ ընդհանուր սցենա։ Տեսնենք էլ ով ընդեղ մնաց, plane-ը դա մի հատ այսենց մակեր է սա, ինքը որպես այդպիսին կարակ որպես հատակ իրան օգտագործեք, ստեղ էլ եթե գանք modify, ինքը չափ ունի շատ մեծ, կարակ սենց լավ մեծացնեք ու ձեռքով կարող եք սենց double click անել, ակտիվացնել լայնության երկարության պարամետրերը, ստեղ գրեք 1000, ստեղ էլ 1000, 100 գրեցին, 1000, դուք հիշում եք, չէ, որ այս սանտիմետր է, եթե հիմա վերածենք մետրի, բնականաբար 10 մետրանոց տարածք է հիմա մեզ մոտ, plane-ը հիմնականում օգտագործում են որպես հատակ, քանի որ մենք ինչ դնում էինք օդի մեջ էր, ըստեղ որոշ բաներ կա կարող ենք բարձրացնել վերև, իմ մոտ միջի հիմա ակտիվացրած է այս գործիքը, select and move, դրա համար ես կարող եմ սենց իրան բռնեմ, բարձրացնեմ վերև, ես հիմա աչքաչափով եմ սենց դնում, բնականաբար այս թվերով կարելի է կոնկրետ
բարձրությունը որոշել, այնտեղ շատ հարմար գործիքներ էլ կա, այդ հետո երբ որ սկսեմ ես main toolbar-ը անցնել, այսինքն գլխավոր գործիքների վահանակը, այդ ժամանակ խոսեմ որոշ հարմար գործիքների մասին, բայց հիմա դեռ դրա ժամանակը չի, ես ուղղակի ուզեմ ձեզ ծանոթացնեմ իրա գեոմետրիայի հետ։ Ամեն դեպքում հեսա plane-ը որպես հատակ ես իրան օգտագործեցի, բայց կարամ իրան թողեմ սենց ինչ-որ փոքր մի բան, որ փախավա, հեսա բերենք ստեղ, մի քիչ իրան մեծացնենք, ինքը էլի ունի իր վրա սեգմենտներ, եթե ինչ-որ անհարթ մակեր էսա պետք ստանալ, դուք սենց կարող եք էլի իրան շատացնեք, այո ճիշտ իր սեգմենտները ու ինչ-որ ալիքաձև բաներ կիրառեք իր վրա, ու ինչ-որ այա այդ հետո, եկեք սեգմենտները կչացնենք, սենց ծանրաբեռնած մեզ հիմա պետք չի, ու ստեղ ինչ մնաց, ստեղ մնաց տեքստը, ես ձեզ հնարավորություն է տալիս ունենալ տեքստ, սարքեցինք կեկանք modify, ստեղ սովորական ֆոնտեր կարող եք ընտրել, այսինքն Word, Excel, Photoshop, այդ բոլոր տեղերի տեքստի հետ աշխատելու գործիքները հիմնականում նույնն են, հա ընտրում եք bold, italic, ընտրում եք շրիֆտը, շրիֆտի ձևերը, ստեղ ինչ ունի, չունի, չափը եւ այլն եւ այլն, ես իհարկե նախընտրում եմ տեքստերը դնել ոչ գեոմետրիայից, այլ shapes-ից, բայց շատ կարծ ցույց տամ թե ինչ ունի ինքը իր փոփոխման մեջ։ Այս bevel depth-ը ընդհանուր իր եղածից մի քիչ ավելի հաստացնում է, բայց ես կարող եք թողել 0, եթե մաքուր շրիֆտն եք ուզում օգտագործեք ուղակի տակ իրան ֆորմա բացության տեսքով, այս extrude-ից կարող եք sense բարձրացնել եւ ունենալ երրաչափ տեքստ։ Բնականաբար ստեղ ինչ ուզենք կարանք գրենք, մի հատ տեսնենք հայերեն շրիֆտ հասկանում է թե չէ, ստեղ իմ մոտ փոխեմ հայերեն, ստեղ ինչ-որ բան գրեմ, ոնց որ թե չի տեսնում, եկեք մի հատ ֆոնտ ընտրենք, օրինակ Arial Latarm տեսնենք գրի, ինչ-որ գտար ընդ հայտնվեց, բայց մի րոպե, չէ ոչ մի ձև չի ուզում ցույց տա, եկեք մի հատ ուրիշ բան փորձեմ, ես հիմա ուզեմ փորձեմ shape-երով սարքեմ տեքստը, հեսա shapes, ինքը create-ի երկրորդ բաժինն է, հա գեոմետրիայում չկարացանք սարքել, եկեք shapes-ը ընտրենք, ստեղից ընտրենք text, միտեղ ստեղ տեղադրենք ու ինչ որ հայերեն բաներ գրենք, տեսեք text-ը մենք ունեցանք, նո ու ստեղ պետք է համապատասխան տառատեսակ դնել, հա տահոման այդ շրիֆտի տեսակն է, եթե ես փոփոխեմ, ստեղ կան որոշակի շրիֆտեր, որոնք հայերեն ձեզ ցույց կտան ու դուք կարող եք հայերեն գրել, իսկ իրա ծավալը կարող եք տալ ստեղից իրա վրա դնելով extrude-ը, ուր էս extrude, այ հեսա, ճիշտ ասած այ գեոմետրիայի մեջի տեքստը այսա, իրանք նոր են ավելացրել, բայց ինձ իրա աշխատանքը դուր չի գալի, որովհետև պարզբան շրիֆտերի հետ ճկուն չի կարում աշխատի, ես shape-երի մեջից ավելի հեշտ կարողացա հայերեն տառատեսակ օգտագործել, քան գեոմետրիայի, ինչ որ այս առանձին shape-երը կասեմ ինչա, հիմա դեռ դրա ժամանակը չի, ամեն դեպքում կարողացանք տեքստել ունենալ ծրագրի մեջ, ես դնում ենք ստեղ, ու ստեղ մեզ մոտ կարծես թե էլ բան չմնաց իր գեոմետրիայի մեջ, իհարկե այս տեքստը գեոմետրիայինը չէ, դրա համար հիմա իրան կջնջենք ստեղից, եւ ես ձեզ ցույց կտամ երկրորդ բաժինը, առաջի բաժինը մեր մոտ ստանդարտ պրիմիտիվներ, այս բոլոր օբյեկտները, որը դուք տեսակ, հիմա ասենց իրանց նշեմ, բերեմ կողք, եւ ստեղ կտեղադրեմ հաջորդ խումբը, ուրեմն նորից նույն տեղն է ինքը, create geometry, ու ստեղ գալիս է extended primitive, այս մեկը ստանդարտ պրիմիտիվներ համարվում է ստանդարտ օբյեկտներ, extended primitive-ը մի քիչ ավելի բարդ կառուցվածքով օբյեկտներ են, եկեք հերթով նայենք, ուրեմն header-ը ինչ է ինքը իրանից ներկայացնում, տեսեք ստեղ արդեն մի քիչ, եկեք գանք modify, ստեղից փոփոխենք պարամետրը, ստեղ արդեն մի քիչ բարդանում է իր կառուցվածքը, տեսեք ստեղ ինչ-որ բարդ տարբերակներ ինքը ունի, կարանք
որոշ բաներ սենց փոփոխենք, եթե ինչ որ թանկարժեք քարի նման օբյեկտ է պետք կամ նույն ֆուտբոլի գնդակն էլ են կարծեմ սենց ստանում, հեսա միանգամից այդ պարամետրով կարացա ստանալ ֆուտբոլի գնդակի ֆորմա։ Ինչ որ այա, եկեք մի քանի բան էլ սենց արագ նայենք։ Հա, այս տեղի պարամետրերն են։ Տեսեք, ինչ որ տարբեր դեֆորմացիաների հնարավորություն ունի։ Ամեն դեպքում էս էլ ստանդարտ պրիմիտիվ չի, հա, ինչ որ սենց բարդ օբյեկտ է։ Ստեղից ուրեմն ընտրում ենք տորուս նոտը։ Այս օբյեկտին ես ասում եմ անդադար օբյեկտ, որտեղ ինքը անընդհատ պատտվում է ու կանգնել չունի, սենց անվերջ, տեսեք, երաչափ անվերջին նշանն է, եթե մենք անվերջության նշանը գիտենք, հա, սենց 8-ի նման նշան է, ես էլ այդ նույն անվերջության նշանն է, ուղղակի երաչափ տարբերակով։ Ինչ կա իր պարամետրերի մեջ, բնականաբար կա ռադիուս, ես մեզ պետք չի հենց առաջի տարբերակն է պետք, սեգմենտները կան, ստեղ կարող ենք տարբեր ֆորմաներ ընտրել անվերջության, տեսեք, ու անվերջության ֆորմա չէ, տենց ուղակի ասեցի, ֆորմա է, որը մի գծով անվերջ իր մեջ պտտվում է, տեսեք, սենց բան էլ հնարավոր եղավ ստանալ, ընդհանուր հաստությունը կարող ենք փոփոխել, սայդերի քանակը, եկեք իզոլացնենք, հա, alt q անենք, մենակ իրան սենց թողենք, իդեպ ասեմ ձեզ, viewport-ում արդեն կնկատեք, որ սենց ինչ-որ ստվեր է անգնում օբյեկտից, եթե այս ամեն ինչը ձեզ խանգարում է, կարող եք պերսպեկտիվա տեսքի վրա, որով հենց մենք նայում ենք, այ այստեղ right click անեք ու ընտրեք ստանդարտ, այդ դեպքում լույս ու ստվերի խաղ ձեր մոտ չի լինի ու դուք կարաք շատ հանգիստ նայեք ձեր օբյեկտները, ոնց որ հիմա մենք ենք անում։ Մի խոսքով, ստեղ ինչ-որ բարդ բաներ է լինում իրա հետ անել, նույնիսկ ստեղ կարող ենք հաստությունը փոխել, եկեք մի քիչ իրան պարզ տեսքի բերենք, ստեղ կարծեմ 0 պետք է լիներ, չէ, ուրիշ բան դարավ, ուր ես, ստեղ երևի 3-2, չէ, 2-2, 3-2, 1-3, այ հեսա, 1-3, չէ, ես էլ ուրիշ բան դարավ, 2-3, 2-3 իրա ստանդարտ տեսքներ, ուրեմն ստեղից եկեք այսա փոխենք ու իրան սենց բարակացնենք, տեսեք ինչ-որ սենց փոփոխություններ է լինում իրա հետ անել, եկեք այս ռադիուսով հաստացնենք, ինչ-որ ունեցանք սենց օբյեկտ, ստեղ եթե դնենք 6, ինքը հավասարաչափ կանի, սենց բարձրացնենք իրան վերև, մի խոսքով, ինչ-որ սենց օբյեկտ, եկեք անցնենք առաջ, շատ ժամանակ չծախսենք այս ամեն ինչի վրա, ուրեմն chamfer box, մի հատ հիմքը սարքում ենք, թողում ենք կլիկը, բարձրությունը որոշում ենք, մի հատ ենք կլիկ անում ու մաուսի վերև ներքևով, տեսեք այս եզրերն ենք կարում փափկացնենք, շատ փափուկ դնենք թե քիչ, այս հենց տարբերությունն է սովորական box-ից, մի խոսքով որոշելուց հետո մի հատ եք կլիկ եք անում, ավարտում եք, տեսեք մաուսը շարժելուց էլ բան չի անում ու սխմում ենք right click, անջատում ենք իրան ստեղից և կարանք նայենք տեսնենք ինչ է ինքը սարքել, պարամետրերը նույն բոքսի պարամետրերն են, միակ տարբերությունը ոնց ասեցի, էդի այս կողքի հարթություններն է ու իրանց առանձին սեգմենտներով, նույն բանը chamfer cylinder-ն է, ի տարբերություն սովորական cylinder-ի, ստեղ հեսա տեսեք էլի սարքենք, նույն այս ցիլինդրն է, ուղղակի ունի հնարավորություն այս եզրերը փափկացնելու, այս fillet պարամետրն է ավելացած ի տարբերություն սովորական ցիլինդրի, ստեղ էլի կա fillet segments, ու ստեղ կրճատա գրած sex, ամեն դեպքում այդ սեգմենտներն է, էլի նույն բաները ստեղ ինքը ունի ոնց որ սովորական ցիլինդրը, լավ, այս էլ էր հասկանալի, ուրեմն այս հասկացանք, սա կապսուլային նման օբյեկտ է, այ հեսա, իր պարամետրերը թե նայենք, ունի ռադիուս, բարձրություն, այս հնարավորությունը, եթե թողենք իրան մինիմալ, ինքը նույն ցիլինդրը կլինի, բայց այսպես հնարավորություն կա,
Այս եզրերը կարաք մի քիչ էլ փափկացնեք, տեսեք, այստեղ առանձին սեգմենտներ ունեն, այ հեսա։ Ուստի իր սեգմենտներն էլ պետք որ լինի։ Չէ, չկա։ Մի խոսքով, այ հեսա մեկ էլ մի հատ պարամետր, այս բարձրության սեգմենտներն են, այս պտույտի, այս այդ պուճուրի հատվածնա, որպեսի 4 չլինի, ինքը սենց ուղիղ գծով, տարբերակնա 4, այս մի քիչ սենց փափկացնում եմ, մնացածը արդեն պարզա, ինչ անում, ես էլ իրա սլայսնա նույն ձևով ոնց որ մնացած բոլոր ցիլինդրանման ու սֆերայանման օբյեկտներինը, այս մեզ հիմա պետք չէ, եկեք անցնենք հաջորդին, այս է կապսուլան, հա հենց այս կապսուլը են մեկը մի քիչ ուրիշ բան էր, այս հենց անունից էլ է պարս կապսուլայա, էլի ունի ռադիուսը, բարձրությունը, ստեղից կարանք բարձրությունը փոխենք, սեգմենտները բարձրության և այս վերևի կորության, մի խոսքով, այս էլ սենց թողենք, հաջորդը ուրեմն բազմանկյուն, եկեք ստեղ դնենք այդ բազմանկյունը, մի հատ հիմքն ենք սարքում, թողում ենք մի հատ բարձրությունը, կլիկ ենք անում, մի հատ էլ կարող ենք այս անկյունները փոփոխենք, right click ենք անում, խապեցի, մի հատ click նորացա անել, եթե կիսատ եք անում, օրինակ ինչ-որ բան սարքում եք ու դեռ չավարտած right click եք անում, ձեր օբյեկտը cancel-ա լինում, այսինքն ջնջվում է, ուրեմն սարքեցինք հիմքը, թողեցինք կլիկը, բարձացրեցինք վերև, մի հատ էլ կլիկ արեցինք, շարժում ենք այս կողքերը, մի հատ էլ ենք կլիկ անում, լրիվ անջատվեց, նոր right click-ով իրան դադարացրեցինք, եւ եկեք գանք modify, տեսնենք ինչ ունի ստեղ իր պարամետրերի մեջ, սեգմենտները parza 5 անկյուն թե 6 անկյուն, ռադիուսը ընդհանուր իր չափսնա, այս ֆիլետը եզրերն է փոփոխում, եթե այս ֆիլետը հաշվի չառնենք, մենք այս նույն բանը կարենք սովորական ցիլինդրից սարքենք, եթե ստե դնեինք 6, անջատենք smooth-ը, տեսեք նույն 6 անկյունն է, ուղղակի ստեղ ի տարբերություն այդ 6 անկյանը լինում է ինչ-որ այսենց բաներ անել, իր սեգմենտները նույն ձև կարող ենք սենց շատացնել, այ հեսա կթանք իրա սեգմենտները ու եզրերը սենց մի քիչ կլոր կլինի, այս մի դեպքում իրա այս նախնական պարամետրերով չենք կարա մենք սա ստանանք, բնականաբար դուք ինչ տեսնում եք, այս ամեն ինչը վերջնական տեսքը չի, մենք կարանք ցանկացած բան փոփոխենք, ուղղակի ես չեմ ուզում առաջ ընգնեմ, որտեղ օրինակ ստեղ էլ կարանք եկեք մի հատ լեզուն փոխեմ համակարգչի, որտեղ հոդքերս չի աշխատում, դնեմ անգլերեն, այստեղ արդեն իտարը հակբերի edit pole-ին, հա, այն է ասում, որ դուք կարող եք ցանկացած ձեր օբյեկտ, հետո փոփոխության ենթարկեք, ինչ ուզեք սարքեք, տեսեք հեսա, նույն բանը ստացա այն գեամետրիայի, ուղղակի վրան կիրառեցի ինչ-որ փոփոխող modificator, հետ բերենք ամեն ինչը, եւ այս երկուսը տեսեք արդեն իրար նման են, այս եզրերը ստեղ էլ հայտնվեցին, ասածս այն է, որ շատ հնարավորություններ կա, մենք կարանք ցանկացած օբյեկտից ինչ ուզենք սարքենք, այս edit pole-ին հիմա ջնչեմ, մենք վերադառնանք, տեսնենք էլ ինչ կար extended primitive-ի մեջ, այս parza parza, այս տեսնենք ինչ է, վերջ էլ բան չկա, սարքելու right click, գալիս ենք modify եւ տեսնում ենք ինչ ենք սարքել, ինչ որ սենց օբյեկտա նույն բաները ունի, սեգմենտներ եւ այլն smooth անջատել միացնել, մի խոսքով էս էլ սենց, ուրեմն հա սրանք անկյունակներ են, եկեք նենց անեմ պերսպեկտիվան էլ երևա, այդ delete-ով ջնջեցի կեսից, օրինակ այս ենց հիմքը սարքում եք ու բարձրություն վերջում էլ իր հաստությունը, մի հատ է կլիկ եք անում, եթե տեսնում եք մաուսը շարժելուց գործողություն չի, նշանակումա էլ ստեղծվող պարամետր չկա, ուղղակի պետք է right click անել եւ իրան անջատել, գալիս ենք modify ու տեսնում ենք ինչ կա մեր անկյունակի մեջ, ուրեմն ամեն անկյուն ու ամեն մաս առանձին կարելի է երկարացնել, ընդհանուր հաստությունները փոփոխել ու բարձրությունը, սեգմենտները բնականաբար F4 սխմենք, որ տեսնենք, հա, ինչ սեգմենտներ ունի, ես էլ իրա սեգմենտներն է,
SSN, սրա մյուսը իր անգերը պետք ալինի, իր նման, այս մեկ արդեն PAZ անկյունակա, right click, էլի նույն բաները կանստեղ, ինստ ման մի պարամետր ավել պետք ալինի, այս առանձին էս մասերնա, մի խոսքով, արդեն ինձ թվում է պարզ է ինչերը պետք է լինի փոփոխել, ես էլ իրա սեգմենտներն է։ Ես էլ sense, դնենք մի տեղ եւ մնաց ինչ մնաց։ Sense մի հատ բան մնաց, որը կյանքում չեմ օգտագործել, չգիտեմ դուք կօգտագործեք թե չէ, բայց այս 16 տարվա մեջ ես այս ֆորման ուղակի չեմ օգտագործել։ Այս ռադիուսն է, սեգմենտներն է, այս մեջին նախշն է, այս իր ընդհանուր սեգմենտներն է, սա բարձրությունն է, չգիտեմ, եթե ձեզ ինչ-որ սենս բան պետք լինի, իր տարբերակներով կարակ օգտագործեք, ամեն դեպքում մի հատ նայել պետք է ինքը իրանից ինչ է ներկայացնում, ստեղ տարբեր ձևեր ունի աշխատացնելու։ Ընդհանուր առմամբ սենց ասեմ ձեզ, այսքան բան, որ ձեզ ցույց եմ տալիս, մոդելավորման մեջ իրանք օգտագործում են շատ քիչ տոկոսով, հիմնականում ինչ կառուցում են, կլինի դա մեքենա, մարդ, ցանկացած տեխնիկա կամ օրգանիկա, սկսում են կառուցել կամ բոքսից կամ պլեյնից, որոշ դեպքերում օգտագործում են սֆերան, իսկ այս մնացած ուղղակի շատ արագ հենց իրանց պարամետրերով ինչ-որ օբյեկտներ ստանալու համար են, բայց հիմնական մոդելավորման մեջ բաներ բնականաբար չեն օգտագործում, սկսում են մի հատիկ պալիգոնից, պլեյնից կամ բոքսից, նենց որ ես սենց չեմ խորանում ես ամեն ինչի մեջ, թեթև տարեք, ոչ մի լուրջ բան բաց չեք թողի, եկեք տեսնենք ինչ տեղ մնաց, ես հիշում եմ մոտավոր ինչեր իրանից ներկայացնում, ինչ-որ զսպանական նման օբյեկտ է, այս իր սեգմենտներն է, ուրա բարձրության պարամետրը ստեղ, այս է բարձրության պարամետրը, այս պտույտի սեգմենտներն է, չէ, այս վերտիկալ սեգմենտներն են, հորիզոնտալ սեգմենտները ուր են, այս քանակն է, այս տոկոսային հատվածն է, ստեղ մենք տակելի պարամետրեր ունենք, այս են, տեսեք, սեգմենտները, հիատրքի ախի տողադարձ չի անում, իմ աստես ամեն ինչի կողք բերելու էտեր, ինչ-որ ծրագրային դեֆեկտա, մի խոսքով, ինչ-որ սենց օբյեկտ էլ կա, ինքի իհարկե դինամիկ օբյեկտ է, իրան լինում է միացնել երկու տարբեր օբյեկտներին, շատ արագ կարամ ուղակի ցույց տամ, սարքեմ երկու հատ ստանդարտ պրիմիտիվից օբյեկտ, մեկը սա, եկեք իրան առանձնացնեմ ես ամեն ինչից, ուրա ես մեկը դնեմ վերև, իրան մի հատ կլոն անեմ, ես դնեմ ստեղ, ուրեմն ստեղից ակտիվացնում ենք սա, pick object մեկը սա, երկրորդն էլ սրան, ինքը սենց դեֆորմացիա տեղի ունեցավ, եկեք մի հատ ուղենք ես ամեն ինչը, ես բարձրացնեմ վերև, ես էլ աշուր եկած ստացվել, ու ինքը մի քիչ բարդ կլինի ձեզ առաջի անգամվա համար հասկանալու, բայց ինքը այսենց բաների համար է նախատեսած, եթե ինչ-որ խողովակներ եք սարքում, ձեզ պետք է ինչ-որ ակետից բեկետ սենց օբյեկտ ունենաք, կարակ շատ հեշտ այս օբյեկտով սարքեք, ինքը դրա համար մտնում է extended primitive-ի մեջ, իհարկե կան առանձին dynamic օբյեկտներ, ստեղ եկեք հայսա, dynamic objects, ճիշտ ասած այս օբյեկտը պետք է գտնվեր ստեղ, ինքը այդքան էլ extended primitive չի, բայց եկեք ես սա վրա հիմա ժամանակ չծախսեմ, առանձին ցույց կտամ ես ամեն ինչը հետո, primitive-ի մեջ ինստում այս պետք է չլիներ այս օբյեկտը, լավ եկեք իրան ուրեմն ջնջենք այս երկուսը, թողենք իրա տեսքը, հետ բերենք ես ամեն ինչը ստեղ, ու եկեք վերջի օբյեկտը այս պրիզման նայենք extended primitive-ի միջից, ու պրիզման արդեն անունից երևում է, ես էլ մեր մոտ պրիզմա է ասենց շեղված, ունի էլի պարզ պարամետրեր, իրա ֆորմային համապատասխան, բարձրություն և բնականաբար սեգմենտներ։
Ուրեմն այսքանով ես ձեզ ծանոթացրեցի 3D Max-ի ծավալների հետ, պարս ծավալների, այսինքն ոնց ենք ստեղծում պարս ծավալներ, հա, Create, Geometry եւ առաջի այս երկու բաժինը, Standard Primitive, այս օբյեկտները մեզ մոտ Standard Primitive-ի օբյեկտներն էին, այս օբյեկտները Extended Primitive-ի, հա, այս երկրորդ բաժնի։ Նայեցինք ամեն մեկի փոփոխվող պարամետրերը, հա, արդեն modify-ից ընտրում էինք իրանց, տեսանք ինչից են կառուցված, հասկացանք սեգմենտները ինչի համար են մեզ պետք, դուք կարող եք այս ամեն ինչը մի հատ ընդհանուր ինքները տեղադրեք ու նայեք ու մոտ ինչ պարամետր կա, որ հետագայում արդեն ես բացատրեմ ես գործիքները, կարողանանք ինչ-որ օրինակների վրա այդ ամեն ինչը նայել, եթե ուղարկի ասեմ ես գործիքը SAS-ն է, բայց չունենամ ինչ-որ պատկերացում գեոմետրիայի մասին, դժվար կլինի հասկանալ, որ ինչ է անում, դրա համար մի հատ սկզբի համար այս ամեն ինչը պետք է նայել եւ իմանալ։ Եթե ես դասի հետ կապված ունեք հարցեր, կոմենտների մեջ գրեք, ես կկարդամ, կպատասխանեմ։ Եթե ձեզ դուր են գալիս ես դասերը, գրանցվեք էջի վրա, որպեսզի բաց չթողեք հաջորդները, և պատմեք ձեր ընկերներին, կիսվեք նյութով։ Իսկ մենք կհանդիպենք արդեն երրորդ դասին։ Ստեսություն։